Ես Նախ գնահատականը ինչպես կարձագանք, ինչ գնահատական։ Ես գնահատականը 21 թվին եմ տվել, երբ որ կրկին բանավեճի առաջարկ կար, ես շատ պարզ հայտարարել եմ, մինչև բանավեճը ինքը պետք է որևէ կլինիկայից մի փաստաթուղթ բերի, որ հոգեկան հիվանդ չի։ Նոր դրանից հետո քննարկել ընդհանրապես իր հետ արժի բանավիճել, թե չէ, այդ մարդը լուրջ հոգեկան խնդիրներ ունի եւ երկիրը ղեկավարվում է այդ մարդու կողմից, այսինքն առանց այդ թղթի իր հետ բանավիճելը անիմաստ եմ համարում։ Պարոն Սաղաթելյան, ամեն դեպքում այդ նյարդային վիճակ, ինչպես դուք եք բնութագրում, հնարավոր է, որ պայմանավորված է նաև խաղաղության գործընթացով, որտեղ որքան էլ ասում են բոլոր պահանջները բավարարում են Ադրբեջանը, ինչպես ընդդիմությունն է պնդում, ստանում են համաձայնեցված փաստաթուղթ, բայց Ադրբեջանը շարունակում է դնել այդ նոր պահանջներ եւ երեկ Ադրբեջանի աշխատանքը։ Ինքը ըստ էության խաղաղության այդ ամբողջ գործընթացը, այսպես կոչված, պղծել է։ Դուք պատկերացնում եք,